70%-ը ազգի հոմոսեքսուալ։ Երբ որ տղան տղայի հետ է, դա ազգի փչացում է, հասկանում եք։ Այնուամենայնիվ ես ինքս միասերություն չեմ ընդունում։ Ընդամենը պիտի հակվի այդ ակումբը։ Այդ տեսակը պիտի վառվի։ Կներեք, մենք ձեզ հետ համաձայն չենք, վերկացեք երկրից ռադներից քաշեք։ Եվ այ ակումբում եղել եմ ես անձամբ։ Դուք եղաք պատճառը, որ եղավ ֆաշիզմը եւ նացիզմը։ Դեն ամոթա, Տիգրան, ամոթա։ Պետք է համասարամոլ դառնես, որ ես քեզ աշխատանքի ունթունեմ։ Բոլորիս գնդակը արելու է։ Գունավոր կրքեր այսօր երեկոյան բաց չթողնեք հայկական հերոստատեսության TV1 talk show-ն։